Իրավունքը շարունակում է ուշադրության կենտրոնում պայել սեպտեմբերի 14-ին Հանրապետության հրապարակում հանրային ձայն կուսակցության հրավիրած ակցիայի ժամանակ մեր գործընկեր, հետաքննող լրագրող, Նյուզ Մեդիա Էլեկտրոնային Օրաթերթի հիմնադիր ղեկավար Գայանե Զարգարյանի հետ տեղի ունեցած դատապարտելի միջադեպը, երբ հանրային ձայն կուսակցության համակիրներից մեկը գողացել էր մեր գործընկերոջ հեռախոսը, իսկ ահա շատ ավելի ուշ ՈՄՆ ՄԻ շամարտիկ, ով վերոնշյալ կուսակցության փոխնախականն է, մեր գործընկերոջ ձեռքից հեռախոսը կրկին անգամ փորձել է խլել այն ժամանակ, երբ առաջին դրվագով հեռախոս փախցնողը Արտա Գալստյանի հորդորներից հետո համաձայնել է այն վերադարձնել։ Այդ քաշքշոցի եւ հեռախոսը կրկին անգամ մեր գործընկերոջ ձեռքից խլելու արդյունքում Սույն Շամարտիկը մեր ընկերոջը հասցրել է մարմնական վնասվածքներ։ Հաջորդ օրը, երբ մեր գործընկեր Գայանե Զարգարյանը կենտրոնի ոստիկանությունում կատարվածի արթիվ հայտարարություն է տվել, եւ երբ գործը այլևս հասել է քնչական մարմինային, չգիտես թե որ հոբերով եւ ում դաբրոյով, ոստիկանության քրեականի պետ Սերգեյ Մամիկոնյանցը, ով ասում են Քյարամյանի ղեկավարած կառույցում, իրենց գումը ինչպես ձուկը ջրում նույն գործի շրջանակներում ժամը 23:20-ի սահմաններում իր իսկ հրահանգով քրեական հետախուզության մի ամբողջ սպեցնազ է ուղարկում լրագրողի հաշվառված հասցե հայրական տուն, որտեղ լրագրողի հարազատներից սկսում են պահանջել ձայնագրություններ։ Արդյոք Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից տրվել է գնահատական Մամիկոնյանցի անօրինական այս գործողությունը հորով-մորով անելուն, երբ գիշերը վերջինս պաշտոնական լիազորությունների սահմանազանցմամբ լծվել է Սույն օպերացիային։ Փորձեցինք նախ հետաքրքրվել Հայաստանի Հանրապետության ոստիկանության տեղեկատվության հասարակայնության հետ կապերի վարչությունից, որտեղից նախ մեր հարցինի պատասխան խոստովանեցին, որ քաջատեղյակ են կատարվածին, ծանոթ են հրապարակումներին, իսկ Մամիկոնյանցի գործողություններին ըստ վերջիններիս պետք է գնահատական տա վարույթն իրականացնող մարմինը։ Ռուսական ծառայողների գործողությունների գնահատականը կտրվի վարույթի շրջանակում։ Այսինքն, այս պահի դրությամբ ոստիկանությունում կոնկրետ Սերգեյ Մամիկոնյանցի գործողությունների վերաբերյալ, որը որ գնահատական է տրվել փաստաբանների կողմից եւ ինքը չի հերքել, որ ինքն է ուղարկել, ոստիկանությունում որևէ գործողություն չի իրականացվել այդ փաստով։ Դա եմ ուզում հասկանալ։ Գիշերը ժամը 11:30։ Փաստաբանները ինչ են ասել։ Փաստաբանները ծովը վարիչ իրականացնող մարմին դիմել են այդ հարցում։ Այդ ոստիկանությունն է, չէ՞, պատասխանատու իրականացնող մարմին դիմել են։ Փաստաբանները ինչ կդիմեն, թե չէ, ուղղակի ուզում ենք հասկանալ ոստիկանությունը։ Եթե կդիմեն փաստաբանները վարիչ իրականացնող մարմին, այդ ոստիկանությունը իր մենք կտա կարմապատասխան գնա։ Բայց ոստիկանությունը իր գնահատականը չի տալիս իր աշխատած իրաձառնակցի գործողության վերաբերյալ, երբ հաշվառման հարցը նշված է, բայց ինքը գնում է կոնկրետ լրագրողի մեր գործընկերոջ հայրական Արդյոք վարույթն իրականացնող մարմնի կողմից եղել է նման գրավոր ցուցում քրեականի պետին, թե ոչ, եւ ինչ հրատապությունից ելնելով է քրեականի պետը գնացել նման անօրինական քայլի, եւ երկրորդ, տրվելու է քրեականի պետի անօրինական գործողություններին համապատասխան գնահատական, թե ոչ։ Հարցերի պատասխանները ստանալու համար դիմեցինք քնչական կոմիտե, որտեղից էլ մեզ խնդրեցին հարցերը գրավոր ուղարկել, իսկ ոստիկանության անգործության եւ Մամիկոնյանցին պատասխանատվության ենթարկելու հրամայականի մասին առավել մանրամասն ներկայացրեց փաստաբան Հովիկ Արսենյանը։ Եթե որևէ գործողություն է կատարվի այս կամ այն անձի նկատմամբ, դա նշանակում է, որ պետք է որ վարիչ իրականացող մարմինը, այսինքն այն քնչական մարմինը տեղյակ լիներ, առնվազն հազարություն տված լիներ, առնվազն խուզարկության որոշում տված լիներ, եւ եթե այդ ամենը ճշտվի, նշանակում է նաեւ այն, որ եւ նաեւ ժամանակի խնդիր է գոյություն ունի։ Արդյոք քնչական մարմինը հազարել էր, որից այդ ժամին պետք է գնային եւ ինչ-որ քնչական կամ օպերատիվ գործողություններ կատարեն, թե հետաքննական կամ ոստիկանությունը իր նախաձեռնությամբ փորձել օպերատիվ տվյալներ ձեռք բերել բոլոր դեպքերում ոստիկանության գործողությունները հանրավի են, իշխանության իրենց լիազորությունների սահմանազանցմամբ, այնքանով որքանով որ գիշերային շամին անհրաժեշտություն չի առաջացել խիստ անհետաձգելի նման գործողություն կատարելու, դրա որի հետևակով քաղաքացու սահմանադրական իրավունքներն ու ազատություններն է օտարվել, եւ փոխարեն
այդ գործի շրջանակներում անձը, որը խոշտանգվել է, մարմնական վնասվածքներ ստացել, պաշտպանվել օրենքով և պաշտպանվում է օրենքով։ Սա ասում է այնպես, որ երկարքի ստանդարտներ է ոստիկանությունը կիրառել և ոստիկանության աշխատակիցները իրենց այդ հանրավի ապօրինի գործողությունների համար պետք է որ պատասխանատվության ենթարկվեն։ Այդ իսկ պատճառով լրագրողը թող դիմումն ուղղի ոստիկանապետին, պահանջելով ներքինավտանգության կամ ծառայական քննություն կատարելու այդ աշխատակիցներին պատասխանատվության առնվազն կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար։ Իսկ հրապարակումներ արվել են, արդյոք ոստիկանությունը ըստ հրապարակումների, ի դեպ ոստիկանության լրատվականը այսօր հարցում է, որտեղ է հրապարակումների, արդյոք այդ հրապարակումները չպետք է հիմք հանդիսանային իրավապահ համակարգի համար, որպեսզի իրականացվի այդ ձեր նշած ծառայողական քննությունը կամ կարգապահական վարիթը սկսվեր։ Կարող եմ նաև պատասխանել, որ ծառայողված է ոստիկանությունը իրավապահ մարմիններն աշխատում այն ընթացքի մեջ է։ Բոլոր դեպքերում շատ անգամ ավելի ճիշտ կլինի և կոնկրետ որոշակի, որ դուժողը դիմում ներկայացնի ոստիկանապետին։ Այն և ամփոփելով մեր զրույցը, այսինքն ըստ էության քրեականի պետ Սերգեյ Մամիկոնյանցը ամեն դեպքում պետք է պատասխանատվության ենթարկվի իր իրավունքները ստեղության սահմանազանցելու արդյունքով։ Ես արդեն ձեր հարցադրումից, որ հասկացա, ես արդեն նման գնահատականը տվեցի և պետք է կատարվի ծառայական քննությունը, ըստ այդմ կոնկրետացվի, թե ինչից կրթված և ինչ պայմաններ ելնելով է, որ նման ծայրահեղ քայլի է գնացել, որ տարելով իր ծառայական պարտականությունները։ Ի դեպ, որպեսի հանրությանը շատ ավելի պարզ դառնա, թե ինչպես էր փորձում իր իսկ հրահանգով ԱՊՕ-ի իրականացված գործողությունների կծիկից շրջանցել քրեականի պետ նույն Մամիկոնյանցը, ձեզ ենք ներկայացնում նրա պատասխանները և հրավիրում բոլորի ուշադրությունն այն հանգամանքի վրա, թե ինչ է ասում մեզ Մամիկոնյանցը առաջին զանգի ժամանակ և ինչ է ասում նույն Մամիկոնյանցը 20 րոպե անց։ Մեջ առհասարակ գործը, հա, ակցիայի ժամանակ տեղի ունեցած այդ տեխնիկական կոմիտեին դիմեք, իրենց մոտ է գործը, ես էլ իմ դեպքով հիվանդանացում եմ։ Պարզապես քրեականի ձեր հենց ցուցումով էին գնացել ժամը 11:30 Գանե Զարգարյանի հայրական տուն։ Այո, հենց չի եղել, եկեք ես ձեր հետ բանչանեմ։ Խնդրում եմ մեկ ձեր մեկնաբանությունը, մենք ուզում ենք ուղղակի օբյեկտիվ իրականությունը ներկայացնել, խնդրում եմ ձեր մեկնաբանությունը։ Իրավիճ հերթը, որով որ հետաքննությունը իրականացնի Իլոնա։ Իլոնա ջան, ցած ասած ես հիմա շատ անենց անհարմար բայեք զանգ, ես գործով ձեռքով հիվանդանոցում եմ։ Անհամելը 1 րոպե ձեզ։ Դե ասենք անենց ռեանիմացիայում եմ, էլի ես հիմա հիվանդին թողում, հիվանդը դեմ շփում ձեզ պատասխան։ Լավ, ես մի 10 րոպեից ձեզ զանգահարեմ, պարոն Մամիկոնյան, շնորհակալ եմ։ Այո, ամալինի ես ձեզ կզանգեմ, եթե չէ առավոտը կխոսենք, հա։ Լավ կլիներ, որ մի 10 րոպեից կարողանայիք ժամանակ գտնել բացի նյութը անում։ Շատ լավ կլիներ, որ ես ես տեղին գործ առաջացնեմ, ձեր բոլոր հարցերին պատասխանեմ։ Լավ, շնորհակալ եմ։ Ալո, պարոն Մամիկոնյան, հիմա հարմար ձեզ։ Ձեր անունը ո՞նց է։ Իլոնա։ Իլոնա ջան, բոլոր հարցերով դիմեք մեր լրատվական վարչանին։ Մամիկոնյանցի հնչեցրած պատասխանի և առհասարակ այս թնջուկի շուրջ մենք փորձեցինք ստանալ նաև News Media էլեկտրոնային օրաթերթի հիմնադիր ղեկավար մեր գործընկերոջ Գանե Զարգարյանի պատասխանը։ Ալո, Տիկին Զարգարյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Զարգարյան, Իլոնա Նահազարյան իրավունք թերթից ձեզ հանգստացնում։ Տիկին Զարգարյան, ինչպես գիտեք, մենք շարունակում ենք հետաքննությունը սեպտեմբերի 14-ին Հանրապետության հրապարակում տեղի ունեցած զազրելի միջադեպի արդյունքում, որի առանցքում փաստորեն դուք էիք հայտնվել։ Տիկին Զարգարյան, մի քանի հարց ունեմ ձեզ ուղղելու, եթե հարմար է, խնդրում եի ձեր մեկնաբանությունը, ձեր գնահատականը։ Խնդրեմ, Իլոնա ջան։ Տիկին Զարգարյան, մենք հետաքննության շրջանակներում փորձել ենք կապ հաստատել քրեականի պետ Սերգեյ Մամիկոնյանցի հետ, ով
Մեր հարցին ի պատասխան, թե ինչու է եկամում հրահանգով է գնացել ձեր հայրական տուն, որտեղ որ դուք հաշվառված եք, վերջինս նշեց հետևյալ պատասխան տվեց, որ դա այդքան էլ այդպես չէ, խնդրում ենք ձեր գնահատականը։ Ինչ է ի նկատի ունի, որ դա այնքան էլ այդպես չէ, այսինքն ինքը ինչ է այդքան էլ այնպես չէ, այնպես չէ, որ գիշերը ժամը 11:30-ին ապօրինություն է, հա, կոնկրետ իրականացվել նույն Մամիկոնյանցի հրահանգով, դա այդպես չէ, իրականությունը այն չէ, որ ջիպավորներով, չգիտեմ, հատուկ ջոկատայիններով ժամանում են հաշվառված հասցե, այն դեպքում, երբ որ գործի վարույթն իրականացնող մարմնի, կոնկրետ քնչական մարմինների ձեռքի տակ կան իմ բջջային հեռախոսները, ես նրանց մեկի փոխարեն տրամադրել եմ երկու բջջային հեռախոս, այսինքն ինչ էր, տերորիստ էին փնտրում, հատուկ աշխատանք էին իրականացնելու, ինչ հրատապություն կար, այդ ինչ խնդիր կար, որ իրենք առանց ծանուցագիր ուղարկելու, առանց որևէ այսպես իրավական ճանապարհով խնդրին լուծում տալու փոխարեն, այսինքն ինչ է, այսպես ախորապետության մեջ ենք, այսինքն մենք ապրում։ Ես գիտեմ, որ մեր երկրում չկա օրենք, իրավունք, արդարադատություն, այդ ամեն ինչը մենք գիտենք, բայց այն, որ ոստիկանությունը օր-օրի շարունակում է իրեն գերազանցել և բոլոր առումներով հատել կարմիր գիծը, դա այլևս վաղուց հաստատված փաստ է և իրողություն է։ Մամիկոնյանցը ինքն է անձամբ հրահանգ տվել, որպիսի գիշերը ժամը 23:30-ի սահմաններում այդ հատուկ ջոկատային կոչվածներ են, չգիտեմ, Մամիկոնյանցի աշխատակիցներն են, ոստիկանության ներկայացուցիչներն են, այդ պագոնավորները այդ ժամին գիշերով, ջիպավորներով ժամանել են ուղիղ իմ ծնողների հայրական տուն։ Դա է եղել իրականությունը, ինչ այնպես չի։ Նախ եւ առաջ ինձ հետ խոսել է Մամիկոնյանցը այդ այսպես ասած օպերացիան իրականացնելուց հետո, եւ նա անձամբ է խոստովանել, այստեղ որ ինքը ասում է, ինչ որ մի բան այն չի, ես էլ պատասխանում եմ եւ եւս մեկ անգամ կրկնում եմ հատուկ ընկալունակության հետ խնդիր ունեցողների համար, այդ թվում նաեւ բոլոր նրանց այսպես ասեմ ծափ տվողների համար, որոնց ես հերթով բոլորին անդրադառնալու եմ, բնականաբար, եւ նորից ասում եմ, նա խոստովանել է եւ ի պաշտոն է, այո, հաստատել է, որ իր հրահանգով է իրականացվել այդ օպերացիան, ասել է, որ այդպես էր պետք, ձայնագրություն էր պետք, ես ուղարկել եմ տղաներին, այսինքն այդ ձայնագրությունը անգամ եթե ես չգիտեմ, թե նրանք իր ձայնագրությունները են փնտրում, ինչից են այդքան անհանգիստ, չնայած ճիշտ են անում, որ անհանգիստ են, որովհետեւ եթե ոստիկանության պագոնի տակ թաքնված է հանցագործը, նա միշտ պիտի անհանգիստ լինի, դա շատ նորմալ է, եւ այդ ձայնագրությունը անգամ եթե դրանք փնտրում էին իմ հարազատների տանը, ինչը ուղղակի նոնսենս է, ծիծաղելի է եւ ողբերգություն է, հա, այս ամենը, երբ որ նույն ոստիկանությունը ընդհանրապես չի տիրապետում իր աշխատանքին, թե ընդհանրապես ինչ գործառույթներ ունի իրականացնելու, այսինքն չարաշահելով օրենքը, թույլ տալով կոնկրետ անօրինականություն, անցնելով բոլոր սահմանները, բացի այն, որ նրանք օրենք են խախտում, նրանք հայտնվել են նաև զավեշտալի իրավիճակում, այսինքն այդ ձայնագրությունը այդքան ծանր էր, գնում էին մի քանի այսպես ջիպավորներով, չգիտեմ, մի քանի հոգով ձայնագրություն տանելու, մարազմա էս ամենը ուղղակի։ Եվ երկրորդ մի բան էլ եմ էստեղ ուզում ասել, որ ճիշտ այդ օրը, եթե չեմ սխալվում, իրենց սիրելի ազգային ժողովի խոսնակը հայտարարում էր, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք են ներխուժել դիվերսիոն խմբեր, շատ ավելի ճիշտ կլիներ, որ ոստիկանության այդ արսենալը նրանք օգտագործեին, որպեսզի կարողանային այդ Հայաստան ներխուժած դիվերսիոն խմբի ետևից գնային, այլ ոչ թե գիշերվա ժամը 11:30-ի սահմաններում նրանք գործուղվեին կոնկրետ դրագրողի հաշվառված հասցեով։ Կրկնում եմ, այն դեպքում, երբ քնիչը մի քանի անգամ ճշտել է ինձ հետ զրույցում, որ որն է ձեր բնակության վայրը, որն է ձեր բնակության հասցեն, հավանաբար երևի տեղյակ է, չգիտեմ, ենթադրում եմ, կամ գուցե ինչ որ մի գծագիր ունեին, հա, նրանք գծված, այսպես ասեմ, որ մի քանի անգամ հարցնելուց հետո, չէ, մարդիկ ուղարկում են կոնկրետ հաշվառման հասցեով, սա խոսում է կոնկրետ նրանց դիվետանտության, կոնկրետ ապօրինության մասին, ոչ թե գնումի մասին։
մենք խոսում։ Տիկին Զարգարյան, դուք մի օրը նույն պահին կապ եք հաստատել, ինչպես Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վահե Ղազարյանի, այնպես էլ Մամիկոնյանցի հետ, կխնդրեմ նշել, որ ժամին եք կապ հաստատել։ Սերգեյ Մամիկոնյանցի հետ մոտավորապես ես խոսել եմ թերևս 5-7 րոպե հետո, երբ որ տեղեկացա, որ Մամիկոնյանցի աշխատակիցները գտնվում են դեպքի վայրում, ես նրա այդ կապեմ հաստատել որպես լրագրող։ Պարզաբանում եմ պահանջել, թե որն է պատճառը, որ նրանք դիմել են նման անօրինականության։ Նա ասել է, որ մեզ ձայնագրություն է պետք այս ժամին, այդ ու ժամին մեզ հավելյալ տեղեկություն ունենալու համար, թե չգիտեմ, հա, կոնկրետ ձայնագրություն էր մեզ պետք, որպեսզի մենք կարողանայինք պարզել, թե այդ ակցիայի ժամանակ ով էր գողացել իմ հեռախոսը, հետո ով էր փորձել նաև մարմնական վնասվածքներ ինձ հասցնել։ Այսինքն, այն դեպքում, երբ որ նույն քնչականում իրականացվել է նույնականացման ներեգություն, նույն կենտրոնի ոստիկանությունում իրականացվել է նույնականացում, ես իմ ձեռքի տակ առկա կոնկրետ տեսանյութից օգնել եմ հայերենի ոստիկանությանը, ինչպես միշտ, դե միշտ իրենք չեն կարողանում հանցագործի հետքերով գնալ, պեղել, գտնել, այս անգամ էլ օգնել եմ, դրամադրել եմ այդ տեսանյութից հատված, և այդ հատվածից են նրանք կարողացել նույնականացնել, թե կոնկրետ այդ օրվա դերակատարներից կոնկրետ երկուսի հետ կապված նրանք, այսպես ասած, այդ հետքի վրա էին, ինչն էր խանգարում նրանց գնալ այդ հետքերով, գնալ կոնկրետ այն մարդկանց, այն անունների ետևից, ովքեր այդ բազմահազար ամբոխի առաջ ներկա են եղել, ովքեր անձամբ են հորդորել, որ վերադարձնեն իմ հեռախոսը, որ այդ օրը չփորձեն, այսպես ասած, ֆիզիկական բռնություններ գործադրել իմ անձի նկատմամբ, այսինքն հանցագործին թողած, գիշերը ուշ գիշերով գնում են, այսինքն տուժողի հայրական հասցեով։ Տիկին Զարգարյան, կխնդրեի նաև որոշ փակագծեր բացել ոստիկանապետ Վահե Ղազարյանի հետ այդ նույն միջադեպի հետքերով, երբ զանգահարել եք, ինչ պատասխան եք ստացել նրանից։ Ես այդ օրը ժամը 12-ին գիշերը կապ եմ հաստատել ոստիկանապետ Վահե Ղազարյանի հետ, նրան ներկայացրել եմ, թե ինչ է տեղի ունեցել, ներկայացրել եմ, որ Մամիկոնյանցի այդ օպերացիայից նա նաև հարցադրում եմ հնչեցրել տեղակ է թե ոչ, Վահե Ղազարյանը այնքան էր անտեղյակ, որ զարմացած արձագանքեց, ասեց, բայց ձեր գործը Զեյթունի ոստիկանությունում չէ այդ դեպքի հետ կապված, այսինքն այստեղ ես չեմ կարող մեր կապարանոց մեղադրանքներ հնչեցնել, բայց լավ օրից չէ, որ Վահե Ղազարյանի կանտորան, առհասարակ իդեմս Վահե Ղազարյանի տեղակ չէ, թե ինչ բարդակ է տիրում իր համակարգում, ինչպես է ստացվում, ծնող են ծեծում, ոստիկանապետը տեղակ չի, մարդ են խոստանգում, ոստիկանապետը տեղյակ չի, գիշերը ապօրինի հրամանով գնում են լրագրողի ետևից, երևի եկել էին մարդիկ դիվերսանտ որոնելու, ոստիկանապետը տեղյակ չի, բավեր ձանենք, որ որևէ մի դեպքից, որևէ մի իրադարձությունից, որևէ մի միջադեպից տեղյակ լինի նաև ոստիկանապետ Վահե Ղազարյանը։ Վահե Ղազարյանի հետ մենք այդ օր այո խոսել ենք և բավականին երկար ենք խոսել, և եթե որևէ մեկը այդ որ իրենց այդ ժեխանոցից ինչ-որ այսպես մի որոշակի շրջանակ, ես շատ հետևում եմ, տեսնում եմ այդ ամենը, ինչ-որ ակտիվ գրում են, թե ինչ պետք է ձեզ բացատրել Վահե Ղազարյանը և այլն, ուրեմն խորհրդուրս թող քաշեն, հանգստանան, ես պարզապես չեմ ուզում անցնել, բարոյական գիծը ես երբեք չեմ սիրում խախտել և հատել, որպես մարդ, բացի ես այս պահին խոսում եմ և որպես լրագրող և որպես մարդ, բայց եթե հարգ եղավ, եթե այդ նույն քրեականի պետ Մամիկոնյանց կոչվածը, եթե նա այդքան համարձակություն ունի, եթե նա իսկապես ազնիվ է, խնդրեմ, թող դիմի իր այդ սիրելի լրատվական ծառայությանը, իրենց ոստիկանության, և այնտեղից թող նա խնդրի, որ իր անունից պաշտոնապես հերք են, որ նա այդ օրը չի խոսել ինձ հետ, որ նա այդ օրը չի ասել, որ իր հրահանգով է կոնկրետ իրականացվել այդ օպերացիան, և ընդամենը հաշված րոպեների ընթացքում ես փաստով կապացուցեմ, որ Մամիկոնյանցը ստում է, ես կհրապարակեմ այդ ժամանակ, կհրապարակեմ բազում ձայնագրություններ, թող հանգիստ խելոք նստեն իրենց տեղները, ինչպես որ իրենց կապիտուլյան ղեկավարն է շատ հաճախակի սիրում օգտագործել, չնայած ցավում եմ, որ այս անգամ ցիտեցի անհոգ անհայրենի կապիտուլյանտի խոսքերը, ինչևէ։
Տիկին Զարգարյան, ի դեպ փաստաբան Արսեն Մկրտչյանը առադառնալով կոնկրետ ձեր հետ կատարված միջադեպին նշել էր, որ այստեղ նաև տեսնում է քաղաքական հետապնդման փորձ և ենթատեքստ, որոնք են լինելու ձեր հետագա քայլերը և արդյոք դուք ևս տեսնում եք այստեղ քաղաքական հետապնդման որևէ տարեր։ Ես փաստ եմ արձանագրում, այնինչ այդ օրը տեղի ունեցել կոնկրետ իրավապահների կողմից, ուժայինների կողմից, իսկ այդ ուժայինների տերը, անկախ նրանից, թե կներեք, ովքեր են այդ օրը այդ ժամին խաղացրել քրեականի պետ Մամիկոնյանցին, կամ չէ խաղացրել, ինչը որ նա բնական է, ինչը կարծում եք, որ նա պիտի հայտարարի Խոստովանի, որ ասի իրեն խաղացնողը ոստիկանապետ Վահե Ղազարյանն է, կամ ասենք օրինակ Խորթակի կանտորան է, դուք կարծում եք նա պիտի կանգնի և դա Խոստովանի, մենք կարող ենք ամենատարբեր կասկածներ ունենալ, ամենատարբեր, չգիտեմ, հա, ենթադրությունների գալ այսպես, բայց խնդիրը հետևյալի մեջ է, տեղի է ունեցել անօրինականություն, տեղի է ունեցել ապօրինություն, որին որ պետք է գնահատական տա առաջինը Վահե Ղազարյանը, քանի որ նա ի պաշտոն է սույն քրեականի պետի ղեկավարն է իբրև։ Իսկ ինչ վերաբերվում է առհասարակ ոստիկանական այս համակարգում տիրող այս բեսպրեձելին, այս քաոսին և նրան, որ ոստիկանությունում կան պագոնի տակ թաքնված հանցագործներ, որոնց Գարանե Զարգարյանը արադարձել է Վահե Ղազարյաններից, քնչականի կոմիտեների ղեկավարներից առաջ և շատ ավելի առաջ, երբ այդ պաշտոնը զբաղեցրել են շատ ավելի լուրջ և շատ ավելի ծանրակշիռ ղեկավարներ, այդ բոլոր ղեկավարների օրոք Գարանե Զարգարյանը այո բարձրաձայնել է, թե ովքեր են ուսադիրի տակ թաքնված հանցագործները։ Այս դեպքում էլ այս բարդակը կա հայրենի ոստիկանությունում և զարմանում եմ, որ մինչ այսօր մարդ ծեսող, բժշկին սպառնացող, այո, ինչի մասին խոսել է հայտնի փաստաբան Արսեն Մկրտչյանը, որ նման ըստեյության հանցավոր առարկներով անցնող քրեականի պետը շարունակում է դեռ պաշտոնաբարել։ Եվ այդ մասին թող գնա մտածի անճար գիքորը Նիկոլը Փաշինյան, թող գնա մտածի, թե իր անտերապետության մեջ ինչու են մարդ տեսող, բժշկին սպառնացող և առհասարակ դուք նախորդին էլ տեսաք, թե մի երկու օր առաջ ինչ ծես ու ջարդ էր գնում Եռաբլուրում, ինչ արեցին մեր գնողների նկատմամբ, դր այդ ամենի պատասխանատուն նախ և առաջ Նիկոլ Փաշինյանն է, հիմա թե ով ու միթե տեղակ, ով ու հետ ինչ խաղերի մեջ են, ով ու հետ ինչ չգիտեմ, հա, այդպես իրա խաղերի մեջ են, դա արդեն Նիկոլի այս բարդակի հետևանքն է և այս բարդակի պատասխանատուն Փաշինյան Նիկոլն է, ուրեմն ամեն մարդ պիտի կարողանա իր տեղում լինել, բայց քանի որ որևէ մեկը իր տեղում չէ, դրա համար էլ մենք ունենք ահա այս քաոտիկ վիճակը, ահա այս բեսպրեձելը և այս ոստիկանական բեսպրեձելը այս անտերապետության նաև հետևանքն է, որովհետև ոչ մի կառույց իր տեղում չէ, որովհետև պարալիզացված են գրեթե բոլոր կառույցները, որովհետև ինչ Նիկոլը անցել է վարչապետ պետի աթորին, բոլոր կարիչները, այսպես ասեմ, հա, քանդվելով, բոլոր կարիչները պարալիզացվելով, այսպես հավասարեցվում են կներեք արտահայտությանս հողին։ Տիկին Զարգարյան, կատարվածը կարող է ձեզ որևէ կերպ կաշկանդել, կաշկանդել ձեր ազատ խոսքը, շիտակ խոսքը, որը դուք որդեգրել եք ձեր 18-ամյա լրագրողական գործնեության ընթացքում և որով անշեղ գնում եք միջորս։ Սիրելի Իլոնա, իմ աշխատանքի ընթացքում և առհասարակ իմ մասնագիտական գործունեության ընթացքում Նիկոլ Փաշինյանից առաջ եղել են շատ ավելի, կրկնում եմ, ազդեցիկ, շատ ավելի իսկապես ուժեղ և իրականում վարչապետեր ենք մենք ունեցել, շատ ավելի ուժեղ և շատ ավելի պրոֆեսիոնալ և փորձառու ուժային կառույցի ղեկավարներ, տարբեր գերատեսչության իսկապես, հա, ծանր ձեռք ենք ունեցել բոլոր այդ պատասխանատու պաշտոններին և բոլոր իշխանությունների օրոք Գարանե Զարգարյանը չի կաշկանդվել և որևէ իշխանության օրոք Գարանե Զարգարյանի ազատ խոսքը չի լռել, որևէ մի իշխանության օրոք ես չեմ կաշկանդվել, գիտեք, ծիծաղելու տրամադրություն ընդհանրապես չկա, որովհետև մեր երկիրը գնում է դեպի գահավիժում, բայց այս դեպքում շատ զավեշտալի և ծիծաղելի է, եթե որևէ մի փոքրիկ գեղացու թվացել է, որ կարող է ինձ նման այսպես մոնոներկայացումներով
որևէ այսպես մեսիջ ուղարկել Գահանե Զարգարյանին, ընդհակառակը տարիների ընթացքում մենք իմունիտետ ենք ձեռք բերել ամենատարբեր տիպի խամաճիկների, նրանց ղեկավարների, նրանց տերերի հետ պայքարի ընթացքում, եւ այս դեպքում էլ ես հասկանում եմ, որ մեր երկրում չկա օրենք, չկա արդարադատություն, չկա իրավունք, եւ հասկանում եմ, որ արդեն ասեցի, մենք անտերապետության մեջ ենք։ Այդ իսկ պատճառով ես Նիկոլ Փաշինյանի իշխանության եւ նրա սպասարկող ուժայինների հետ այս ճանապարհին խոսելու եմ Նիկոլի սիրած դեսպանատների միջոցով, ինչն արդեն անում եմ։ Եվ մի բան եմ ուզում ասել բոլորին, դա վերաբերվում է Նիկոլ Փաշինյանից սկսած Վահե Ղազարյանին, Որթյակին, բոլոր ուժային կառույցի ղեկավարներին, բոլոր նրանց, բոլոր քաղաքական խամաճիկներին, իբրև Նիկոլի դեմ պայքարող, բայց իրականում կարծես թե Նիկոլի դամը պահող բոլոր տիպի քաղաքական խամաճիկներին է ուղված իմ խոսքը։ Ուրեմն Գահանե Զարգարյանի հետ, սպեցնազերով, Գահանե Զարգարյանի հետ նման մեսիջներով, այսպես հա մարտի մեջ մտնող մարտիկ շատ վատ ավարտ են ունենալու, եւ ասում եմ հետեւյալը եւ հայտարարում եմ, որ մենք էլ ունենք մեր սպեցնազը, եւ ցանկացած նման հիմարություն եւ ցանկացած նման լակոտություն կներեք անելուց առաջ մարտիկ պետք է մի քիչ ծանրուտ հետեւանեն, որովհետեւ մի դեպքում դնելու են իրենց պաշտոնը կշրքի վրա, մյուս դեպքում դնելու են իրենց քաղաքական ուժի ճակատագիրը կշերքի մյուս նժարի վրա, եւ սա ուղղակի ինչ ճանաչող մարդիկ, համենայն դեպս դուք ինձ շատ լավ ճանաչողներից մեկն եք եւ իմ սինարկի ընկերն եք, եւ դուք շատ լավ գիտեք, որ ես որևէ ստորակետ հենց այնպես ուղղակի անգամ խոսքիս մեջ չեմ նշում եւ չեմ դնում, այսինքն եթե ես որևէ բան ասում եմ, ուրեմն ունեմ համարժեք եւ ցանրակշիռ փաստերը այս ամենը հայտարարելու։ Ցանկացած մեկը, ով կհամարցակվի այդ ճանապարով խոսել Գահանե Զարգարյանի եւ առհասարակ որևէ քաղաքացու, որևէ լրագրողի եւ որևէ մեկի հետ, ստանալու է նույն պատասխանը. Խնդրեմ Նիկոլը եւ իր ուժայինները, Գահանե Զարգարյանը, եթե որևէ հանցավոր արարք է թույլ տվել, եթե Գահանե Զարգարյանը հանցագործ է, խնդրեմ թող Նիկոլի իշխանությունը այդ նույն ուժայինները բռնեն Գահանե Զարգարյանի ձեռքը, բայց այս ճանապարով որևէ կերպ, որևէ մեկը ինձ չի կարող լրացնել։ Իրենք ուղղակի չեն պատկերացնում, թե ինչ կատաստրոֆիկ իրողությունների առաջ են կանգնելու։ Թող չմոռանան, որ ճիշտ նշեցի, ես 18 տարի շարունակ 1000 տեսակի ու 1000 ու մի, այսպես ասած, ռանգի քաղաքական ուժեր, ուժայիններ եւ արդեն ասեցի, թե մեր ճանապարհին քանի-քանիսի հետ ենք առնչվել, այնպես որ թող խորը շունչ քաշեն եւ իրենց արագ կարգի հրավիրեն, այլապես հետևանքները ծանր են լինելու, իհարկե ոչ ֆիզիկական իմաստով, բայց հետևանքները ծանր կլինեն, թանկ կվճարեն այդ ամենի համար։ Շատ շնորհակալ եմ Տիկին Զարգարյան այսքան բովանդակալից մանրամասն զրույցի համար, եւ վերջում ամփոփելով մեր զրույցը կուզենամ նաեւ թեմայից դուրս մեկ հարց տալ ձեր թույլ տվությամբ։ Խնդրեմ։ Տիկին Զարգարյան, կուզենայի նաեւ ձեր խոսքը, դուք որևէ կուսակցության հետ որևէ կերպ առնչվում եք, թե ոչ, որովհետեւ այս հարցը կարծես շատերին է հետաքրքրում, որևէ կուսակցության հետ առնչություն ունեք, որևէ կուսակցության անդամ եք։ Դուք գիտեք այդ հարցի պատասխանը, բայց ես այդ հետաքրքրող շրջանակների համար պատասխանեմ եւ ասեմ, որ ես երբեւե կուսակցական չեմ եղել, որևէ կուսակցության հետ կապ չունեմ, որևէ կուսակցության հետ ես որևէ ճանապարհ չեմ անցել, չեմ անցնում, բայց եթե Գահանե Զարգարյանը վաղը կամ վաղը չէ մյուս օրը, օրինակ, որոշի որևէ քաղաքական ուժի հետ անցնել ճանապարհ, կամ այսպես ասած իրենց բարերով հաց իտեմ, համակրել այս կամ այն քաղաքական ուժի գաղափարները, ծրագրերը, ես որևէ մեկից չեմ կաշկանդվում, ես միշտ ազատ եւ բաց եմ եղել իմ ընթերցողի առաջ, ես անպայման կհայտարարեմ եւ կհիմնավորեմ, թե ինչու եմ ահա նման որոշում կայացրել, բայց այս պահին, ներկա պահին ես որևէ քաղաքական ուժի
Եվ դրանից առաջ էլ կուսակցական չեմ եղել որևէ քաղաքական ուժի հետ, ես որևէ կապ չունեմ, որևէ ամեջ չենք, որևէ ական չենք, այն որ ինչ-որ մի անկյուններ մտած, չգիտեմ, տարբեր բունկերներից, ինչ-որ սենց ժեխանոցը ակտիվ ես տեսնում եմ, հասկանում եմ, իրենց երբ չկան փաստերը, անզորությունից ժեխը անցնում է գործի։ Եթե ես կուսակցական եմ, որևէ կուսակցության հետ կապ ունեմ, խնդրեմ, թող փաստերը հրապարակեն։ Հասկանում եմ, որ այդ գրողները կամ նրանց ղեկավարող այդ ականջներն ու պոչերը, ես հասկանում եմ, որ նրանք մարդկանց կարող են իրենց աշինով չափել, սա է ամբողջ իրականությունը, այնպես որ խորհուրդ եմ տալիս, զբաղվի, ամեն մեկը զբաղվի իր գործով, դա է խորհուրդս, բարի խորհուրդ եմ տալիս վերջում, այրապես արդեն ասել եմ, որ հետևանքները շատ ծանր են լինելու։ Շատ շնորհակալ ենք Տիկին Զարգարյան սպառիչ բոլոր հարցերին սպառիչ պատասխան տալու համար, իսկ մենք կհետևենք զարգացումներին։